մասնագետները չեն վերադառնում հայրենիք, այստեղ ապահովելու մեր մշակույթի շարունակականությունը, որը ի տարբերություն մեր պետականության հայոց ողջ պատմության ընթացքում երբևէ չի խաթարվել։ Ինչու նրանք այստեղ չեն զարգացնում մեր գիտությունը, իրենց կարողություններն ի սպաս դնելով մեր ժողովրդի բարօրությանը։ Ձեր ջանքերով չէ, որ այդ մարդիկ արդեն հասել են դուրս և ստացել նման կրթություն։ Հիմա դուք, հարգելի պարոնայք, ղեկավարներ, ուզում եք ձեր օտարալեզու կրթության վկայականներով անցաթուղթ տալ այդ մարդկանց, որպեսզի նրանք հանգիստ մեկնեն այլևս չվերադառնալու պայմանով։ Պարոն Հովանեսյան, թեև այս հարցի հասցեատերը դուք չեք, այնուամենայնիվ հետաքրքիր է ձեր մեկնաբանությունը։ Իմ մեկնաբանությունը շատ կարճ է։ Սա մի նպատակ ունի. Մտածող մարդկանցից դատարկել երկիրը, ստեղծել մտածող մարդկանց, օտար լեզվով մտածող, որ թողնելու գնան։ Այս հողը դատարկելու ճանապարհ է, ուրիշ ոչինչ։ Հիմնականում ովքեր հեռացան երկրից, հիմնականում ռուսախոսները, հեռացողները, հիմնականում դրանք էին։ Եթե մեր տեխնիկական մտավորականության մի մասը հեռացավ, իսկ հիմա ծրագրվում է ստեղծել այդպիսի մտավորականություն մոտավոր ապագայում, որ թողնեն գնան։ Լեզվի իմացությունը միշտ լեզուն հետաքրքրություն է առաջացնում օտար երկրի հանդեպ։ Միշտ այդպես է, եթե սովորում ես մի լեզու, ուզում ես տեսնել նաև այդ երկիրը, տեսնել այդ մարդկանց, լինել նրանց մեջ, վատ բան չէ դա, բայց դա ունի իր վտանգավոր կողմը, ապազգայնացում, թողնել և գնալ։ Եթե այստեղ մեզանում, ժամանակին և մինչև հիմա մարդիկ իրենց գիտական աշխատությունները գրում էին, և այսօր էլ շատերը գրում են ռուսերեն, այն հույսով, որ կարդան իրենց գրածը Մոսկվայում, իսկ Մոսկվայի համար իրենք գոյություն չունեն։ Հազար ներողություն, Մոսկվայից թքած ունեն ձեր գրած ռուսերենի վրա։ Գավառական։ Այո, թքած ունեն նրանք։ Ուրեմն ես միշտ այն կարծիքին եմ, որ մենք պետք է մտածենք մեր ներքին կատարելագործման մասին։ Մենք մեզ պետք է կատարելագործենք, մենք պետք է արժանի դառնանք այն վիճակին, որ մեզ տեսնեն, մեր տեղը իմանան, իսկ այս ձևով, ապազգայնացումով մեզ ոչ ոք ոչինչ չի հաշվի։ Մենք շատ լավ գիտենք, համաշխարհային փորձն էլ գիտենք, այսօրվա վիճակն էլ գիտենք, ինչ ասենք, ամեն ինչ ասացինք։ Պարոն Հովանեսյան, ես հատուկ ուզում եմ խոսենք այս պայքարում հայ հեղափոխական դաշնակցության որդեգրած քաղաքականության մասին։ Այսօր չկա հայ-թուրքական արձանագրությունների ստորագրմանը նախորդած շրջանի թատերականացված պայքարը, որի դիրիժորը, որի ռեժիսորը, որի ղեկավարը, ինչպես ուզում եք անվանեք, հայ հեղափոխական դաշնակցությունն էր, իրեն ամենաազգային անվանած մեր ավելի քան 100-ամյա կուսակցությունը։ Ազգապահպանության քաղաքականություն որդեգրած այս կուսակցությունը, որ ավելի քան 80 տարի առաջ արևելքից արևմուտք ստեղծեց կրթալուսավորական մի հզոր կառույց համազգայինը, այսօր, երբ աղետը բախում է մեր դուռը, ավելի ճիշտ, աղետը մտել է մեր տները առանց մեր կամքը հարցնելու, դաշնակցությունը լռում է, հավանաբար բյուրոյի հրահանգով, ես այսպես եմ կարծում։ Ասենք, ինչ է ասելու դաշնակցությունը, երբ նրա անփոխարինելի Լևոն Մկրտչյանը 3 անգամ կրթության նախարար է նշանակվել, լծվելով մեր հանրակրթությունը ոչնչացնողների կարգին։ Դաշնակցությունը իհարկե պետք է լռի։ Սփյուռքի դաշնակցական մամուլում գրեթե ծպտուն չկա այս մասին։ Եվ սա այն դեպքում, երբ արդեն մամուլից հստակ գիտենք, որ մի քանի օր առաջ այն ելույթից, որ ունեցավ դաշնակցական պատգամավոր Լիլիթ Գալստյանը Թեքյան մշակութային կենտրոնում, և բավական հրաշալի խոսք ասաց, դատապարտող խոսք ասաց իրենց խմբակցության անունից, նա եղել է Բեյրութում, մենք ստացել ենք Բեյրութի մամուլը, Տիկին Գալստյանը լռել է այս ողբերգության մասին։ Եվ սա այն դեպքում, երբ հայ հեղափոխական դաշնակցությունը համարվում էր կոալիցիոն կուսակցություն և քաղաքական պատասխանատվություն է կրում այդ շրջանում մեր երկրում տեղի ունեցած ամեն ինչի համար, բայց դաշնակցությունը իրեն մեր երկրում պահում է այնպես, ասես արտասահմանում, ինչպես հասկանալ։ Ես չեմ կարող բացատրել, չգիտեմ ինչպես հասկանալ, նույն հարցը գտամ ինչպես հասկանալ, ինձ համար այդ դիրքը անսպասելի է և անհասկանալի, ես չէի սպասում նման դիրքավորում, չգիտեմ, չեմ կարող բացատրել, ես կուսակցությունների հետ գործ չունեմ, կուսակցական չեմ, բայց ունեմ ինձ վերաբերմունքը հայ հեղափոխական դաշնակցության հանդեպ,
որ դա միակ ազգայինական կուսակցությունն է, մեր ազգային կուսակցությունը իր պատմությամբ, իր սխալներով ու ճշմարտություններով, եւ ինձ համար այսօր այդ դիրքը չեմ կարող բացատրել, չգիտեմ։ Տարբեր առիթներով խոսելով հայ գոյության առեղծվածի մասին, ասել եմ, որ գիտությունը դեռ չի պարզել այն։ Ոչ պատմությունն ու ճակատագիրը կարողացան գալ մեր հախից, ժողովրդական խոսքով ասած, ոչ էլ մեր իրարկերությունը նժդեհի արտահայտությամբ։ Բայց հա մեր կրթության ոլորտի պատասխանատուները որոշեցին ընտրել նոր երրորդ ճանապարհ՝ ներսից սակարկելով մեր արժեքները, այսինքն մեր տանը սակարկում ենք մեր տեսակի գոյության իրավունքի հարցը, հանուն որո ճշմարտության, պարոն Հովանեսյան, հանուն որո վարդապետության։ Սակարկվում է հայրենիքը, լեզվի հարցը դնել, դարձնել դպրոցի հարցը վեճի առարկա, նշանակում է սակարկել հայրենիքը։ Գրիգոր Մագիստրոսը ասեր, ընդ որո ճեմարանի կամ վարդապետության։ Իհարկե մարդիկ շատ լավ գիտեն ընդ որո ճեմարանի եւ ընդ որո վարդապետության, իրենք գիտեն։ Մենք չգիտենք ծրագրերը, բայց ծրագրերը նենգեն, վտանգավոր, ազգադավ, էլ որ ինչ բառ ընտրենք ուրիշ, ազգադավ, անկախության հիմքերին են խփում, անկախ պետականության հիմքերի հիմքին են խփում, եւ չգիտեն, մենք չեն հասկանում։ Կասեմ, նույնիսկ մարդիկ ասում են, ինչ է կաղմուկ բարձրացրել, ինչ է դժոխքի դռները բացվեցին, ես ապշում եմ մարդկանց անհասկացողության վրա, ոնց չեն հասկանում։ Չեն հասկանում, փոքր է ուղեղը, փոքր է, փոքր, չի հասկանում։ Մեր հաղորդումը հեռարձակելու պահին հնարավոր է, որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը արդեն իր վերջնական խոսքն ասած լինի լեզվի օրենքում նախատեսվող այս ճակերտավոր փոփոխությունների մասին։ Եթե այնտեղ առողջ բանականությունը չհաղթի, ինչպես եղավ հայ-թուրքական տխրահրճակ արձանագրությունների դեպքում, ի՞նչ է պետք անել։ Ինչ կարող են եւ պետք է անեն այն հեղինակավոր կառույցները, որոնք արդեն իսկ խստագույնս դատապարտել են այդ նախագիծը։ Ինչպես ենք այդ դեպքում մեր լեզուն պաշտպանելու մեզնից։ Մեր լեզուն պաշտպանելու մեզնից ամենադժվար բանն այդ է։ Մենք մեզանից պիտի պաշտպանենք։ Մեր թշնամին մեր մեջը, մեր տգիտության մեջ, մեր տգիտությունն է մեր թշնամին, եւ տգիտություն Աստվածը դա դիվական ուժ է, միշտ նա դիգիտությունը միշտ հաղթել է, մարտնչող է, այո, մարտնչող է եւ հաղթել է, բայց ես ինչ որ հույս ունեմ ողջամտության վրա, ես կարծում եմ, թե ողջամիտ մարդիկ ավելի շատ կլինեն նաեւ խորհրդարանում, հույս ունեմ, ես ուզում եմ հուսալ, ուզում եմ հուսալ, իսկ եթե ոչ, ուրեմն ողբամս քեզ